Matthias. Ich mag das ein bisschen. Das ist der Banas, habe ich im Auto dieses Samar. Nur Gika. Ich habe die Stadt mit dem Gemälde mehr gesehen. Ich habe die Stadt mit dem Ich bin ein bisschen mehr als Zentimeter. Ich bin ein bisschen mehr als ein Zentimeter. Im Public Events haben wir Warum? Ich Ich habe drei Kunden. Der? Der.
բայց դրակոնի դեմ է։ Էս դրակոնա դեմը գալիս է։ Կովը։ Ինչա տալիս է շալկանին։ Կով։ Կով, ճիշտ է։ Մի հատ կովա տալիս, ասում ուրեմ շատ ինձույթ, ինչ եմ ասում քեզ։ Էս կովը քեզ կտանես տուն, մի տարի կնոջ հետ միասին կգտեք, կատիկը կխմեք, կատիկից պանիր կսարկեք, կարակ կսարկեք, մի խոսքով դուք ձեզ համար կապրեք, բայց երբ պետք է գար, մեկ տարի հետո ես գալու եմ, հարց տամ, պատասխանես Սահան, թե եթե պատասխանես Քոննա, եթե Սահան կապրեք, այս շալկանը սկզբից մտածում է, բայց ինչ լավ է, կովի կտրել, կգնամ, մի տարի մեզ համար կապրեն, կաթը կա, կարակը կա, մածունը կա, պանիրը կա, էլ ինչ է պետք, մի տարի մինչև անցնի, կարող ես դերը մոռանա։ Ուտեղ կովով գալիս է տուն, գինը ուրախանում է, միասին մեկ տարի այդ կովը գտելով ապրում են իրենց համար։ Հետո մի օր նստած են, արդեն գալիս է այն օրը, որ պտի դևը կա։ Մինչև դևը պետք է գար երեկվար, այդ մարդը գարիս է ցերեկը երեկանցկեսի կողմին։ Գարիս է դուրը թակում է, սրանց դվից վախերում են իրած, թվում է, թե դևն է եկել։ Են դրան առանդիս տարիմ են, տեսպեն մի հատ երիտասեր տղայա կանվեց։ Ասում են, դու ով ես, ասվագիր եք պատահական ճամփորդ է, սենց խաղցած էի, հոգնած էի, թուրկը տակ գամ ձեր տուն, կփորձեմ օգնեմ ձեզ։ Ասում են լավ, արի, այս տարան գալիս է, սեղան են գցում, նստում իրար հետ հաց են ուտում, գալիս է դևը, ասում է, եկել եմ, որ եկել, կովը կթողնեմ ձեզ, ես կգնամ, բայց եթե չպատասխանեք, ովքեր որ կամ տանը, ինկար ես մի կապ անգնում, մտնում են ինձ տեղերը ու վախեցած։ Ես երիտասարդը մի վախեցեք, հիմա ես ձեր տեղը պատասխանը կտամ։ Ինչու ես եկել, ինչով, ասում եմ կաղ մոծակը թամբել եմ, վրեն նստել ու եկել։ Ուրեմն արդի չեր հասնի, ուրեմն նապաստակնածակ, կարող է խուլը, ինչ խուլ, ասում է լավություն արա, գծիր ջուրը, ինչ ասում ասի, որ լավություն արելուց մի մտածի հետո ինչ կլինի, դու սկզբից լավություն արա, դամար գծիր ջուրը, ու մի օր այդ բարին անպայման քեզ կվերադառնա։ Այսպիսի շատ գեղեցիկ հեքիաթ մեզ ներկայացրել է Հովհանես Թումանյանը։ Ոնց էր։ Իսկ ոնց ես ստացվեց ինձ ոնց պատմել, թե լսել ենք է թեքյատները։ Հա, ստեղ է թեքյատի մասնագետներ կային։ Ես գիտեի։ Ատեքովը։ Պետք է մենք իրար էլ պարզենք, զոր է հեքյատը չգիտեք, որ իրար էլ թեքյատը կտեն, որ մյուս անգամ կան պատմել։ Աշնչուբայի։ Կամ որև է ուրիշ պատմություն։ Ասրեմ։ Որից։ Գրիչովից։ Հա, գրիչովից անպայման։ Գրիչովից։ Չէ, ես էլ եմ ուղղ։ Հեշ տարբերակ։ Համաձայն ես տեղ։ Հա։ Հա, ռոսոմ։ Հիարտեր կա։ Սովորը։ Չգիտեմ, դու որ սովորացնեմ։ Մեկ որի կե դու լիլիտին գիտես։ Հա։ Այ ես իրա պապան։ Դու որ է սեղմել։ Արդեն սեղմել եմ, մեսա որը կանջատեմ, նորից դու կսեղտես արդեն, լավ։ Ազանանոցում մարդիկ էլ կա։ Հիմա ասենք ուզում ենք իմանանք, ես ովքեր են որ եկել ենք ազանանոց։ Արդեն զրուցում են, այսպես անել, որ ավելի պարզ են։ Ապա մենք փորձել ենք ևս մի ֆունկցիոնալ մաս մտցնել։ Հիմա այդ պապան, մաման և բալիկները, հիմա տեսնենք ինչի մասին են խոսում։ Նա իր տղաս, այստեղ գրված է, որ եվ ինքի երկարությունը կարող բալիկ է։ Ուզում տապում, բրդի վերջի ձեր ուզում տա, ապա, այսպես շատ լավ է։
տարբեր կենդանիներ, այս էլ մեր, ու բոլորի մասին, որ կենդանը որ հետաքրքրի, դնում եք իր վրա, լսում եք այդ կենդանը, ու կենդանու ձայնը։ Պլյուս, եթե էջ ամբողջովին ուսումնասիր մեկ։ Այսօր մեր հյուրներ Ռան Թոխածյանը և ինչպես գիտեք, այսօր գիրք նվիրելու օրն է և մենք բազմիցս նշել ենք, որ չենք ուզում և ամեն ինչ պիտի անենք, որ մեր երեխաները զերծ չմնան այն բոլոր միջոցառումներից, որոնք տեղի են ունենում դրսում, և անպայման նույն միջոցառումների մասնակիցը լինեն նաև այստեղ, և այդ առիթով մենք հյուրընկալեցինք այսօր Ռան Թոխածյանին, որը մեր երեխաների համար գիրք կարդաց և բացի դրանց բերեց շատ լավ գիրք նվեր, այսինքն խորհուրդը պահել ենք օրվա, կարծում եմ երեխաները շատ ուրախ էին տեսնելու Ռան Թոխածյանին այստեղ, նաև հեքիաթը լսելու իր ընթերցմամբ, նման այցերը շատ-շատ կարևոր են բնականաբար մեզ համար, որտեղ երեխաների համար միշտ հատկապես տեսնել այն մարդկանց, որոնց նրանք տեսնում են հեռուստացույցով, միշտ շատ ոգևորիչ է և միշտ շատ ուրախալի է։